Մինչ տեսանյութին անցնելը, խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։ Ադրբեջանի նոր արտգործնախարար Պայրամովի առաջին մոսկովյան այցը հնարավոր է կնահատել տապալված, առնվազն կարգավորման հարցում որոշ ակնկալիքների առումով։ Ամենայն դեպս դատելով համատեղ մամուլի ասուլիսի ընթացքում, Ռուսաստանի արտգործնախարար Սերգեյ Լավրովի արած հայտարարություններից, մասնավորապես պատասխանելով համատեղ ասուլիսում հնչած հարցին, թե Ադրբեջանն ակնկալում է միջնորդական ձևաչափի առավել արդյունավետություն և ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի 4 բանաձևերի կատարման մեխանիզմի փոփոխություն, արդյոք կա այդ հարցում փոխմբռնում Մոսկվայի և Բաքվի միջև, Լավրովը պատասխանել է, որ Մինսկի խմբի ձևաչափի և մեխանիզմի փոփոխության հարցում համառությունը հղի է նաև բանակցող կողմերի կազմի փոփոխությամբ։ Լավրովը հայտարարել է, որ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում տարիների ընթացքում կատարվել է ահռելի աշխատանք և մշակվել թեկուզ ընդհանուր բայց հսկայական բազա, որը կորցնելը ցավալի կլիներ։ Այդպիսի փորձեր մենք ցավոք տեսնում ենք ներառյալ բանակցողների կազմը փոխելու ջանքերը, ինչն անընդունելի է համանախագահների համար։ Լավրովը թիրախավորում է Արցախը բանակցային կողմ դարձնելու Հայաստանի մոտեցումը, որովհետև բանակցողների կազմը կարծես թե փորձում է փոխել հենց Հայաստանը, բայց միևնույն ժամանակ միջնորդների կազմն ու ձևաչափն էլ փորձում է փոխել Ադրբեջանը կամ Թուրքիան-Ադրբեջանի միջոցով։ Լավրովը կարծես ակնարկում է, որ միջնորդների ձևաչափի փոփոխության հարցում Բաքուն կարող է բախվել բանակցային կազմի փոփոխության խնդրին, ըստ այդմ պետք է համակերպվել Մինսկի խմբի համանախագահությանը։ Ադրբեջանը համանախագահությունից հատկապես սկսեց դժգոհել Տավուշյան ապտակը ստանալուց հետո։ Դիվանագիտական կորպուսի թիրախավորումն ու Մամեդյարովի հեռացումը, ըստ երևույթին, Բաքվի համար վճռականության ազդակեր համանախագահներին, ձևաչափի փոփոխության ուղված քայլերի, այսպես ասած զրոյից սկսելու առումով։ Պայրամովն ըստ ամենայնի Մոսկվա էր մեկնում այդ հարցում Ռուսաստանի աջակցությունը ստանալու համար։ Հատկանշական է, որ մինչ այդ նա եղել էր Անկարայում և այնտեղ ստացել իր մկրտությունը։ Բաքուն ըստ ամենայնի Ռուսաստանին առաջարկում է Անկարայի հետ լուծել հարցը, ոչ թե Վաշինգտոնի և Փարիզի։ Լավրովի հայտարարությունը հուշում է, որ Մոսկվան մերժում է այդ առաջարկը։ Ընդ որում հատկանշական է, որ Ռուսաստանի արտգործնախարարը, անդրադառնալով հուլիսյան սահմանային մարտերի հարցին, ասել է, թե հույս ունեն, որ այդպիսի բաներ այլևս չեն կրկնվի։ Այդ առումով Լավրովը պատասխանը եզրափակել է բավական բազմի մաս նախադասությամբ մյուս շահագրգռված երկրների, Ադրբեջանի և Հայաստանի բարեկամների հետ ամեն կերպ նպաստելու ենք դրան, ինչ նկատի ունի Լավրովը Հայաստանի և Ադրբեջանի բարեկամներ ասելով. Չի բացառվում, որ Մոսկվան Ադրբեջանին ակնարկում է ձևաչափի փոփոխության և Անկարայի հետ դաշտը բաժանելու անհնարինության պատճառը, ամեն ինչ միայն իրենց որոշումով չէ։ Եթե Ադրբեջանն ունի բարեկամ Թուրքիա, ապա Հայաստանի կողմում են հարևան և բարեկամ Իրանը, բարեկամներ Միացյալ Նահանգներն ու Ֆրանսիան, որոնց Ադրբեջանն ինքն է ընդհուպ Ալիևի մակարդակով քննադատում Հայաստանի օգտին աշխատելու համար։ Ընդ որում պետք չէ բացառել, որ այդ շարքում տեղ է բացվում նաև Չինաստանի համար։ Խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։ Օգոստոսի 26-ին տեղի ունեցել Հայաստանի և Ռուսաստանի արտաքին գործերի նախարարների հեռախոսազրույցը։ Հայկական կողմի տարածած հաղորդագրության համաձայն քննարկել են հուլիսյան մարտերից հետո ռեգիոնալ զարգացումները ու այդ համատեքստում Արցախի հարցի շուրջ առկա վիճակը։ Ըստ հաղորդագրության, Հայաստանի նախարար Մնացականյանն ընդգծել է ռեգիոնալ խաղաղության, կայունության հարցում հայ-ռուսական գործակցության կարևորությունը։ Քննարկվել են նաև հայ-ռուսական օրակարգին առնչվող հարցեր։ Հայաստանի և Ռուսաստանի արտգործնախարարների հեռախոսազրույցը տեղի է ունենում Ադրբեջանի արտգործնախարարի Մոսկվա կատարած այցին զուգահեռ։ Ոչ դիվանագետ այդ գործիչը արտգործնախարար է նշանակվել կրթության նախարարի պաշտոնից, մասնագիտությամբ տնտեսագետ և իրավաբան է։ Նա նշանակվել է հուլիսյան մարտերից հետո, երբ Ալիևը պարտությունը փաստացի պարտեց դիվանագիտական կորպուսի և արտգործնախարար Մամեդյարովի վրա, թեև ավելի շուտ օգտագործեց առիթը նրանից ազատվելու համար։ Պայրամովի Մոսկվա այցի օրը հեռախոսով զրուցում են Մնացականյանն ու Լավրովը։ Դերևս կասկած չկա, որ զրույցն ուղիղ առնչություն ունի այդ այցի հանգամանքին։ Հարցն այն է, թե որն է այդ առնչությունը, որն է դրա բովանդակությունը։ Լավրովն ինչ-որ բան է ակնկալել Երևանից, Բաքվի նախարարի հետ քննարկելու կամ պայմանավորվելու համար։ Հայաստանի տարածած հաղորդագրության մեջ հատկանշական է այն, որ Զոհրաբ Մնացականյանը ռեգիոնալ կայունության և խաղաղության հարցում էական է համարել հայ-ռուսական գործակցության նշանակությունը։ Չի բացառվում, որ Լավրովը փորձել է Երևանի հետ քննարկել որևէ բոնուս,
որպեսի դատարկ ձեռքով չդիմավորեն Բայրամովին։ Մնացականյանի ընդգծումը փաստացի կարող է նշանակել մերժում, այդ բոնուսը հայկական կողմի հաշվին իրականացնելու հնարավոր տարբերակի առումով։ Այլ կերպ ասած, Երևանը Մոսկվային հիշեցնում է հայ-ռուսական հարաբերության հարցում պարտավորությունը և տողատակում ակնարկում, որ այդ իմաստով Երևանը Մոսկվային չի թողնի ընտրության կամ մանևրի հնարավորություն։ Դա իհարկե չի նշանակում, որ այդպիսով լիովին կբացառվի Մոսկվայի երկիմաստ կամ երկակի մանևրի հավանականությունը։ Խնդիրն այն է, որ Ռուսաստանը թերևս ծերմպահ կմնա, դա Հայաստանի համար անցանկալի ուղղությամբ անելու քայլից։ Երևանը տավուշում Ռուսաստանին տվել է առավելագույնը՝ Բաքվի և Անկարայի հետ համարձակ խոսելու հնարավորություն։ Այլ տալու բան Հայաստանը չունի, Ռուսաստանն էլ պետք է զգույշ և խնամքով վերաբերի Հայաստանի տվածի հետ։ Կա տեսակետ, որ Պուտինին ծերնտու չէ Բելարուսում ժողովրդավարության հաղթանակը, բայց այլ ճաշ չունի և որպես փողզիչում կարող է համաձայնել, որ Մինսկում իշխանության կան այնպիսի ուժեր, որոնք արտաքին քաղաքական կուրսը չեն փոխի։ Ինչպես եք դուք գնահատում։ Պատասխան. Հիմա Պուտինը ժամանակ էլ չունի դրանով այդքան զբաղվելու։ Երկրորդ, ով ասաց, որ Ռուսաստանն այդքան դեմ է իշխանափոխությանը Բելարուսում, որովհետև այնտեղ ինչ հեղափոխություն է լինի, նույնիսկ եթե իրենց կողմնորոշումը փոխեն, մնում են Սլավոն ժողովուրդ և Ռուսաստանի հետ։ Ով էլ լինի Բելարուսի հաջորդ իշխանությունը, այն երկրի գլոբալ շահերի դեմ չի կնա։ Արևմուտքը գուցե փորձի հնարան լինել Բելարուս ժողովրդի համար, բայց դժվար թե խախտի ռուսական ազդեցության գիծը, որովհետև դա համաշխարհային քաղաքական համակարգի կայունությունն է ապահովում։ Ընդհանրապես Բելարուսները թքած ունեն ցանկացածի վրա, որը իրենց կամքի դեմ է դուրս եկել։ Նրանք պատկային, որ իրենց համար այդքան բարիք է ստեղծել Չեններում, ուր մնաց Պուտինին։ Ընդհանրապես պետք է շրջանառությունից հանել այդ հոգեկան հիվանդության հասնող հարցադրումը, թե Պուտինը համաձայն է կամ համաձայն չի։ Պուտինը համաձայն չի, Թրամփը համաձայն է։ Այստեղ իսկական տեղն է հիշեցնել, որ ինչքան էլ ոմանք իրենց կոչերը շարժեցին, որքան էլ Կրեմլի ստրուկ հայերը վայրահաչեցին Հայաստանի ու մեր հեղափոխության նկատմամբ, հեղափոխությունը 7 մղոնանոց քայլերով օրինակեց ծառայում աշխարհի համար։ Տեսեք, այսօր ռուս-թուրքական հակամարտությունը նոր փուլ է թևակոխել, և առանց Հայաստանի դիրքորոշման, Ռուսաստանն այս տարածաշրջանում ոչինչ անել չի կարող։ Հիմա Բելարուսում իշխանությունը փոխվի չփոխվի, Հայաստանի հետ ինչքան որ բարեկամություն կար, կամ ավելի կլավանա, կամ չի նվազի։ Այնպես որ թող Հայաստանի իշխանությանը չմեղադրեն Լուկաշենկոյին շնորհավորելու համար։ Մենք պինդենք, մենք օրինակ ենք ծառայել, բայց կողապետությունը իր պարագլուխներով պետք է ոչնչանա, ինչքան ուզում են թող ոռնան։ Հարց. Այսինքն, Բելարուսում էլ ժողովրդի հաղթանակը այլ ընտրանք չունի։ Պատասխան. Չեմ կարծում, ռուսներն ինտերվենցիա կանեն թե չեն անի, սա խնդրահարույց է։ Կարող է Ռուսաստանը ներխուժել Բելարուս, ինչպես խորհրդային զորքերը ներխուժեցին Չեխոսլովակիա, բայց հիմա աշխարհը փոխվել է, Ռուսաստանն էլ արդեն այդ թափը չունի, մեկը լինի իրեն օգնի։ Խնդրում ենք բաժանորդագրվել ալիքին և սեղմել լայք։